Գյուղատնտեսական աշխատանքների ակտիվացման հետ մեկտեղ սկսվել է նաև թունաքիմիկատների օգտագործման սեզոնը։ Դրանք կարևոր դեր ունեն վնասատուների դեմ պայքարում և օգնում են պահպանել բերքը, սակայն միաժամանակ կարող են վնաս հասցնել շրջակա միջավայրին։ Թունաքիմիկատների չարաշահումը բացասաբար է անդրադառնում բնության վրա, վնասելով ծառերին, ծաղիկներին, հողին և օգտակար միջատներին։ Թունաքիմիկատները և բնությանն են վնասակար, և մարդկությանը, ամեն հարցում է վնաս։ Տես, առաջներում մեր մամերի ժամանակ այսքան ցավ չի եղել, թե ուռուցք։ Հիմա ամեն քայլափոխը տեսնում ես մարդկանց վրա, հա թոքի վրա ուռուցք ունի, հա ստամոքսի վրա ուռուցք ունի, հա գլխուղեղի վրա ուռուցք ունի։ Այս ամենը որտեղից է գալիս։ Այդ լրիվ թունաքիմիկատներից է գալիս։ Հետ որ հետադարձ որ նայում ես, մեր պապերի ժամանակ այդ ցավեր իսկի բացառված էր, գրեթե 100-ի մեջ ընդհանուր պատահի չպատահի մի հոգում պատահի, բայց հիմա համատարած։ Նույնն էլ բույսերին, այդ ամեն ինչը գալիս է և բույսերից, և օդից, ամեն ինչ այդ թունաքիմիկատները վնասակար են բնությանը։